Ասում է՝ կա հարկ, կա առողջություն, չկա հարկ, չկա առողջություն։ Հայաստանի Հանրապետության հարկատուն վճարում է հարկերը բարեխղճորեն, իսկ երբ խնդիր է ունենում ու գնում պոլիկլինիկա, ասում են՝ դու չես կարող ստանալ անվճար բուժսպասարկում, որովհետև վերջացել է պետպատվերը։ Հայաստանում քանի հազար հիվանդ է բուժում ստանում տանը, որովհետև չունի հիվանդանոցի փող։ Քանի մարդ է տառապում ցավերից, քանի որ չունի դեղի փող։ Հունվարի 1-ից պետք է բժշկական համընդհանուր ապահովագրություն ունենայինք, այսօր հունիս ամիսն է, այդ համակարգը չկա։ Այո, հարկ կա, բայց կա առողջություն։ Ասում է՝ կա հարկ, կա ճանապարհ, չկա հարկ, չկա ճանապարհ։ Հայաստանում հարկերը շատացել են աննախադեպ թվով, նոր հարկեր են ի հայտ եկել, հավաքում են, իրենք տենդեր են հայտարարում, շահում ու ճանապարհ սարքում։ Կարող եք ասել մի մետր ասֆալտի հասցե, որ 2020 թվականին փռվել է ու մինչև հիմա չի նորոգվել։ 5 տարի որ դիմացել է։ Տպավորություն է, թե աշխարհի ամենաանորակ ասֆալտը հենց Հայաստանում է արվում։ Կա հարկ, կա հարկատուի միջոցներով աշխատավարձ ստացող ասֆալտի նախարար, որը այսօր ճեպազրույց էր տալիս ոչ թե ասֆալտի մասին, այլ կուսակրոնության։ Կա հարկ, կա ասֆալտի նախարար, որը ըստ մամուլի Նիկոլի սանիկն է, կա մեկ այլ ասֆալտի նախարար, որը դղյակ է կառուցում։